Բարի երեկոն, նախ սկսենք համաժողովից։ Այն առաջին անգամ է անցկացվելու եւ առաջին անգամ կիրառվելու է քաղաքացիական ասամբլեա մոդելը։ Կբացատրեք դա ինչ է եւ ինչ տեսք է ունենալու այդ համաժողովը։ Այո, բարև ձեզ։ Մեզ համար կարեւոր էր մեր տարբեր ձեւ մոտենանք այս հարցը, որտեւ շատ տարիներ է Հայաստանում Հայաստանի ապագայի մասին ամեն մարդիկ խոսում են, աշխատում են, բայց մենք զգում ենք չէ միայն Հայաստանում, բայց երկրակունդում, որ ժողովուրդը տարբեր բաների հետևից է, տարբեր սիստեմ, տարբեր կանալներ, տարբեր ալիքներ, որ կարողանան իրանց մտածելակերպ առաջացնեն։ Եվ տեսնում ենք, օրինակ, Ֆրանսիայում, Անգլիայում, Գերմանիայում, այսպես ասամբլեաները, որ ստեղծվել են վերջի տարիները, մի մասը կառավարությունի արած, մի մասն էլ ժողովուրդից է։ Եվ կարծենք, որ Հայաստանում կարևոր է այսօր, մանավանդ այս վիճակում, որ շատ դժվարություններ, որ անցյացրել ենք, որ մարդկանց ձայնը լսվի, պարզ ձևով, մի պարզ բաց ձևով, եւ չէ այն նորմալ դեմոկրատիայի տեսակետում, բայց այս ավելի շատ բաց դեմոկրատիա, այսինքն որ իրանց ձայնը լսվում, չէ միայն իրանց ընտրումը կամ իրանց, այսինքն ինչ որ մոդել է, որ հնարավորինս շատ մարդ կարողանա իր կարծիքը տեղ հասցնել եւ այդ ամենը մշակվի եւ դրա հիման վրա ինչ որ որոշումներ կայացվեն, ճիշտ եմ հասկանում։ Այո։ Իսկ ովքեր են լինելու մասնակիցները, փորձագետներ են, շարքային քաղաքացիներ են, այսինքն այդ ընտրությունը ինչպես է կատարվում։ Չէ, փորձագետները դրանք են, որ եւ մենք նոր սկսենք մեր ռեգիստրացիայի process-ը, այսինքն դրանք են լինելու, որ 200 հոգի են ընտրելու, որ հայությունը, համ Հայաստան, համ Հանրապետությունը, համ Արցախը, համ էլ Սփյուռքի հայերի մեջ, որ մի ձև ստատիստիկային բան չի, բայց որ Հայաստանությունը, հայությունը բան անեն, հայությունը ներողություն, represent անեն, մասնակցեն, այո, որովհետև եւ ընդրանցից աշխատում ենք մոտ նույն չափ կին կամ մարդ լինի, մոտ նույն չափ, այսինքն ֆրանսիացի, ինչքան սփյուռքա ֆրանսիացի կամ ընդդեմից քաշենք Հայաստանից, որ մոտավորապես հասկանալի է։ Շատ լավ, 15 նպատակներ կան։ Ճիշտ է, եւ այս առաջին համաժողովին առաջին 3 նպատակների շուրջը լինելու ամբողջ այդ երրորդի համաժողովը, ճիշտ եմ հասկանում։ 3 նպատակ։ 3 նպատակների, այո, ապագա հայկականը նախաձեռնության մասին հայտնի դարձավ անցած տարվա ապրիլին, այսինքն մոտ 1.5 տարի առաջ։ Այո։ Այս ընթացքում գործնական ինչ է արվել։ Ինչ է արվել, առաջինը այս նպատակները այս կետերը պարզացրել ենք, մաքրեր ենք եւ մեզ մեջ եւ տարբեր մարդկանց հետ էլ առաջացրենք, որ բարձ լինի մեր նպատակները ինչ են։ Երկրորդը 110,000 հոգի գրանցվեր են, ստորագրություն ենք ստացել, չէ՞ որ ասենք մարդիկ համաձայն են, բայց որ հետաքրքրություն ստեղծենք այս հարցերը, որ կարևոր են եւ պատած բաց ձևով չեն խոսվում։ Երրորդը արդեն մեր իհարկե մեր կազմակերպությունն ենք ստեղծել, այս ամենը օրգանիզացիան ենք ճանապարհացնել իր տեղը, բայց Արցախում մի քանի ամիս առաջ մեր առաջի ասամբլեան կազմակերպել ենք եւ համդրանից դասեր են, կարեւոր դասեր ենք սովորել այս մյուս ավելի մեծ ասամբլեայի համար, համ էլ շատ հետաքրքիր առաջի նյութերը ընդրանից դուրս է եկել, որ սկսենք կոնկրետ ձևով առաջանալ այն հարցին, կան խոսենք։ Եվ վերջապես եւ քիչ հարց չի այս ասամբլեան կազմակերպելը։ Մի քանի ամիս տևեր է, տարբեր էքսպերտների հետ աշխատել ենք Անգլիայից, Շվեյցարիայից, եւ որ փորձարություններ է ծավ գործում են, եւ հիմա նոյեմբեր ամսում մենք այստեղ շատ լավ, դուք ինչ եք ակնկալում, ինչպես պետք է ավարտվի այդ համաժողովը, ինչ արդյունքներ պետք են լինեն։ Առաջի արդյունքը ինքը այս կազմակերպությունն է, մարդիկ իրանց խոսքը կարողանան բաց ձևով եւ ոնց ասենք մեդիատիկ ձևով ասեն եւ լսվեն, Ես ինքը կարևոր է։ Երկրորդը միությունն է, որ մարդիկ կարողանան խոսեն, կարող համաձայն չինեն, բայց խոսեն եւ միասին մի արդյունքի ստանան։ Այո։ Հասնեն։ Էդ էլ երկրորդը կարևոր է։ Եվ երրորդը նա իմ կարծիքով ամենակարևոր արդյունքն է, այն է, որ կոնկրետ ձևով սկսենք քայլենք դեպի ինչ որ ունտունենք, ինչ որ միասին հասկանանք, ինչ որ միանանք, նույն ժամանակ խոսենք ոնց ենք հասնելու այնտեղ, այսինքն հերիք չի, որ շփենք, կարևոր է լա տեսնենք ոնց ակցիա ենք դրանից հետո բան կոնկրետ ձևով վերցնելու։ Հասկանալի է, տեսեք, հատկապես վերջին երկու այս դժվար, շատ դժվար տարիներին մենք շատ պարակտված ենք եւ Հայաստանում եւ ամբողջ աշխարհում, քաղաքական առումով շատ պարակտված ժողովուրդ ենք,
անկեղծ լինենք, ինչպես եք պատկերացնում միավորել առանց քաղաքական հստակ կողմնորոշման, այսինքն հնարավոր է հայ ժողովրդին միավորել ոչ քաղաքական եղանակով? Այո, իմ կարծիքով պիտի բաժանել քաղաքական հարց և կուսակցական հարցը, այսինքն դուք Ռոբերտին եք սիրում կամ Նիկոլին եք սիրում, հարց չի, ստե հարցը Հայաստանն է, այսինքն Հայաստանը ինչ պետք ունի, այս հարցերի վրա կարող ենք ընդունենք իրար տարբերությունները, բայց ընդունենք, որ պիտի միասին քայլենք դեպի մի ապագա, քայլում ենք, ուզենանք չուզենանք, մի ապագա ամեն օր պատահում է, ո՞նց են քայլում, իրար հետ միասին, մինչ նպատակով, կամ հենց քայլում ենք այս դժվարություններով, այս անհասկացություններով. Եվ կարծում տարբեր հարցը, որ ասենք, իհարկե որ քաղաքական հարցը, այն ժամանակում երկու հոգի իրար հետ խոսում են, քաղաքական հարցը, բայց չի պիտի կուսակցական հարց լինի, այս է մեր կարծիքը։ Հասկանալի է, դուք նշեցիք 110,000, հա 109,800, մոտ 110, ասենք 120, մինչև համաժողովը կլինի 120, 120,000 մարդ միացել է, դե յուրաքանչյուրը միացել է ինչ-ինչ նկատառումներից ելնելով, հա, հո հասկանալի է, դուք ինչու եք միացել այս նախաձեռնությանը, դուք ինչ հնարավորություն եք տեսել, որ դուք ինչ կարող եք անել։ Ես, այո, անձամբ դուք։ Ես նայեք, ես պարզ ասեմ, ես երբեք իմ կյանքում, ես միջոմ երկու տարի առաջ, ոչ մի հայկական ցենտ կազմակերպության հետ չեմ զբաղվել։ Երեք բան կա այս կազմակերպության կամ այս գաղափար, եւ միայն մեր գաղափարը չի, եւ պարզ պիտի ասեմ, մենք ուզում ենք եւ պիտի կոնկրետ մի արդյունքներ, որ մենք ուզում ենք ստեղծենք, այս պլատֆորմա ստեղծենք, որ միանանք, չէ միայն խոսքի մեջ, բայց միանանք ակցիայի մեջ եւ մեր շարժմունքի մեջ։ Եվ առաջի անգամն է, որ ես լսեցել եմ առաջինը այս բարերը միասին, որ մարդիկ բանացին, ապագա, միություն եւ կոնկրետ քայլներ։ Այսա ինձի հետաքրքիր է։ Եվ ճիշտ է, մի քիչ ժամը վերցե, որ առաջինը մարդկանց հետաքրքրենք, այն առաջի քայլը ներ 110,000 բաները ստորագրության, որ ստացել ենք, այն իր տեղը։ Երկրորդ քայլը հիմա է դա, որ միացնենք մարդկանց, միասին խոսենք, արդյունքներ հասացնենք, եւ երրորդը, որ սկսենք քայլենք այս պլատֆորմայի միջոցով, այս ցանցի միջոցով, որ ուզում ենք ստեղծենք, չէ այսպես, որ մեզի հետևեք, մենք ձեզի տանելու ենք, չէ այնպես, որ ամենցուն հավասարենք եւ աշխատենք միասին, աշխատենք։ Ես Ֆրանսիա կապրեմ, ճիշտ է, ամենցուն դե լավ չի աշխատում, բայց շատ ու քիչ հատուկ հարցերի վրա մարդիկ միանում են, հասկանում են, մեր ապագան նույնն է, եւ կուզենամ ես տեսնեմ կամաց-կամաց Հայաստանում էլ այսպես մարդիկ սկսան շփվեն եւ քայլեն միասին, բաց իրանց տարբերությունները, եւ այս ինձ համար էս է հետաքրքրությունը ապագա հայատակը։ Հասկանալի է, շատ լավ, եւ վերջում, այո, ապագա հայի ինչ կերպար եք տեսնում, կասեք 3 հատկություն, որ պիտի ունենա ապագայի հայը, ամենակարևորը։ Կարծում եմ տեղս չի ես հարցը պատասխանեմ, կարծում եմ այնա, որ կլինի, բայց այդպես ասենք, որ առաջինը բաց լինի, միայն իր մտածելակերպը, իր ձևերը, իր սովորությունները մի քիչ այն կողմ տնի եւ բացվի իր մտքով եւ իր սրտով, այն շատ կարեւոր է, որտեւ ապագան եւ անցյալ կապ չունեն իրար։ Երկրորդը կասեմ այնա, որ ընդունի, որ հայությունը եւ Հայաստանը այնպես, որ դարերով մենք գիտենք, այլ չկա, նույնպես չեմ ասում միայն Հայաստանը, ֆրանսիացիները տեսնում եք, Անգլիա, Ամերիկա, տեսնում ենք այս կրիզիսը ամենտեղ կա, որ մենք ով ենք, ինչ ենք, ուր ենք գնում, որտեվ այս կոնցեպտը, որ ունեցել ենք հարներով տարին, որ հայը էս է, այս լեզուա, այս կրոնն այստեղ ապրում, այն փոխվել է եւ փոխվում է, եւ այդ պիտի ընդունենք, եւ որ հայի, չի պիտի ասես դու քանի տոկոս արունդ հայ է, որ հայ լինես, հեսա 50-70,000 ռուս եկել են, մի մասը մնալու են, 20 տարվա մեջ իրենց երեխերքը հայ են կամ հայ չեն, այս հարցերը պիտի նորից այս բացությունն կապնի։ Եվ երրորդ հարցը գուցե այդ լինի, որ առանց գորոզություն, բայց հայերը մտածեն, որ մենք փոքր, շատ փոքր երկիր ենք եւ փոքրել բան ենք, այսինքն մարդ օբյեկտիվ գնահատենք մեր տեղը աշխարհում, այսինքն հա, բայց գիտենք, որ մենք կարող ենք լաբորատորիա լինենք աշխարհի համար, մեր փոքրությունը միշտ դժվարություն այլ է մեզ համար, բայց կարող ենք օգտվենք այս փոքրությունից, որտեղ կարող ենք շատ ավել արագ շարժվենք, կարող ենք շատ ավելի թեթև ձևով շարժվենք, եթե սխալվենք, կարող ենք ճանապարհը փոխենք, ճկուն լինենք, ճկուն լինենք, շատ մերսի։
Եվ այդ երեք հարցերը ինձ համար կարևոր են, բաց լինենք, մեր ինչ որ կարծում ենք, իմանում ենք, մոռանանք եւ ճկուն լինենք եւ մեր տեղը վերցնենք երկրակունդում։ Այս ես միշտ հիշում եմ, մարդիկ ասում են հայրը առաջի ազգն են, որ քրիստոնյան էլ է։ Այն ժամանակ ինչ մեծ բան էր այդ էքսպերիմենտը։ Նույնպես այսօր աշխատենք այս դեպի դեմոկրատիա, դեպի այս բացությունը, այդ ձևով, այդ դրամատրությունով քայլենք եւ ինչ ունենք։ Դուք էլ ասում եք, ինչ է մնացել, որ մենք պարտվենք, արդեն վատ վիճակում ենք, անենք, տեսնենք ինչ է պատահել մի քանի տարիով։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար։